Ողջույն։ Ինչպես եւ նախորդ օրագրում խոստացել էի, այսօր կխոսենք 5-րդ համերգի մասին։ Բայց մինչ երգերին անդրադառնալը մի կարևոր թեմա։ Այդ շաբաթ Սուրենը համերգին կներկայանա առանց Կրիստինայի։ Մանրամասները դիտենք տեսանյութում։ Շանթի բոլոր մրցութային նախագծերն ունեն իրենց կանոնները, որոնց խախտման դեպքում մասնակիցները հեռացվում են նախագծից անկախ քվեարկության արդյունքներից։ Ըստ դուետ նախագծի կանոնների, մասնակիցները ամեն համերգից հետո նախագծի երաժշտական պրոդյուսերի հետ 6 օրվա ընթացքում պետք է ընտրեն հաջորդ համերգի երգը, պարապեն այն եւ աշխատեն բեմադրության վրա։ Այս շաբաթ Կրիստինա Եղոյանը սահմանված ժամանակի մեջ չտեղավորվեց եւ չհասցրեց կողմնորոշվել երգի ընտրության հարցում։ Давай, 3-4. Թող չնկարի որ դուխով անեմ ստացվի։ Բալիս, դու սիրիալում ես նկարվում, ես զարմանում եմ, ո՞նց ես այնտեղ նկարվում, Կրիս։ Կրիստին ջան, հիմա, հա, մի հատ անջատի բան ասեմ, հիմա քեզ անջատի։ Կրիստին, հիմա նայ, այս կեստոն ցածրը շատ լավ է։ Ուրեմն մի կոմպլեքսավորվի, ես քեզ խնդրում եմ ուղղակի, լավ։ Եվ ամենակարևորը դու մինչև վաղը աշխատի բառերը սովորես, որտեվ դու հիմա բառերը չգիտես, երբ որ բառ չգիտես, դու չես կարողանում լիարժեք ձայնդ օգտագործել։ Լավ, Կրիս ջան, ուրեմն սովորում ես մինչև վաղը բառերը, մենք էստոն ցածր այս երգը շատ սիրուն կսարքենք։ Չէ, չկա, ուրիշ տարբերակ չունենք, Կրիստին։ Սո, երգը դուրս չի գալիս։ 5-րդ գալա համերգի համար ոնց որ միշտ հա տրվում էր մասնակիցներին երգեր, տրվում էր հնարավորություն ցանկից ընտրել երգեր։ Կրիստինան մի փոքր դժվարություն ունեցավ այդ առումով եւ մենք որոշեցինք տալ իրեն հնարավորություն ընտրելու երգ։ Որոշենք, Twice Lead-ին այս աղջիկը ուզում, ես արդեն չեմ հասկանում ինքը ինչ է ուզում։ Twice Lead-ին 2 թևեր։ Սիրո 2 թևեր։ Արեք սենց անենք, անկարող եմ եսը մի հատ խոսենք Գիսանեի հետ։ Չէ, Ես չգիտեմ էլ ինչ անեմ, ես չգիտեմ ինչ ենք անում։ Երգը ընտրվեց, բայց երևի թե Կրիստինան ուղղակի չկարողացավ գտնել իրան այս պրոյեկտի շրջանակներում։ Ինչի համար շատ ցավում եմ, դուրս եկավ պրոյեկտից։ Այս շաբաթ դուետում հայկական տրամադրություն է լինելու։ Մասնակիցները երգելու են հայ հեղինակների ստեղծագործություններ։ Ընտրել ենք Կոնստանտին Օրբելյանի «Սերը երբեք չի ծերանում» ստեղծագործությունը, իսկապես սերը երբեք չի ծերանում։ Քնքշություն պետք է լինի երգի մեջ, հոգին պետք է խոսի դրա մասին, Անուշիկը ունի այդպիսի հոգի։ Ինքը շատ նուրբ այսպես լարեր ունի իր մտածելակերպի մեջ, դա մենք կարծում եմ, որ դա կօգնի իրեն նաև երգը հասկանալու, զգալու։ Ինքը շատ նուրբ գործ է ու այդ վիճակի մեջ եթե ընկանք, վсё, ամեն ինչ արված է։ Մի տոն բարձր։ Անցնում են օրեր։ Գաղտնիքներ չեմ ուզում բացահայտեմ ոնց որ միշտ համեստաբար կլռեմ, ռեժինել հեսա կզգուշացնեմ, ոչ ման չասի։ Վերեշը պապիկի թևերով ալինելու, այս կանը կված եմ ուրիշ չեմ ասիր, անցած անգամ հրեշտակի թևերով էր, հիմա պապիկի թևերով կլինի, Անուշյանից հանգար չգնդակա արես, որ բացել եմ մեր գաղտնիքը։ Հազիվ ինչ-որ մի հատ երգ, որ կարող եմ արտահայտել ես իմ ամբողջ սերը։ Մեջս շատ սեր կա, ժողովուրդ։ 5-րդ համերգին մենք երգելու ենք Մարտին Միրզոյանի երգերից մեկը, խոսքերի հեղինակն է Ավետ Բարսեղյանը, կատարում է Լուսինե Աղաբեկյանը։ Երգը կոչվում է Անձրև։ Անձրևն այսօր հենց ես Սիրուն երգ է, մելոդիկ, Աննայի սիրած ոճի մեջ, ու ինքյան շատ լավ ազդում է երգի մեջ։ Աշխարհի ամենաքնքուշ երգերից մեկն է։ Շատ ցենց ես պատկերացնում եմ, ինչ, չգիտեմ,
Լրիվ իմն է, ես լրիվ մեջն եմ այդ երգի։ Խեղճ Միհրան։ Հեչ Միհրանի ոճը չի։ Ինքը ամբողջ երկրորդ մասն է երգել։ Մենք միշտ աշխատում ենք երկձայն երգել, այսինքն մեր բոլոր կատարումներին եթե ուշադիր լինենք, մենք անպայման երկձայն ենք փորձում։ Այս դեպքում եւս ու շատ գեղեցիկ է այդպես ստացվում։ Ինձ թվում է լավ կստացվի, հետաքրքիր ձայնային համաբույլ կարելի է ստանալ ու մենք կաշխատենք, որ լավ լինի, ինչպես միշտ։ Մեր հաջորդ համերգին ուրեմն երգում ենք Անի Քրիստի հրաշալի երգչուհու կատարմամբ Տակ անձրև երգը։ Տակ անձրևը հեռացել է, թողնելով մայթերը թաց։ Սիրում եմ այդ երգը իր դինամիկայի համար, իր դրական ցենց էմոցիաները տալ ինքը տակ երգ է, էլի։ Ինքը շատ ոգևորված է, ուզում է պատկերացնել, որ շատ հետաքրքիր համար է ստացվելու։ Վոկալային առումով այդքան բարդ երգ չի, մատչելի է եւ մեզ համար եւ լսողների համար։ Երաժշտությունը ճիշտ ասած ավելի շատ է դուրս գալի, քան թե օրինակ բառերը, բայց այդ բառերը պետքա խաղանք, որովհետեւ եթե այս երգը մենք չխաղացինք, ուրեմն ինքը կլինի ուղղակի ինչ-որ աշխուժ կատարում, որը այդքան էլ լավ չի այս պրոյեկտի համար։ Այդքան աշխատանք չկա, նախորդ համերգների ժամանակ ավելի շատ է եղել տանջանքը երգերի վրա։ Այս համերգը շատ իմ սրտով է, սենց խոսակցական լեզվով ասեմ, որովհետև ես շատ եմ սիրում հայերեն երգել եւ ուրախությունս կրկնապատկվել է։ Մեր օրագրերն առանց Անահիտի կատակների արդեն դժվար է պատկերացնել։ Երաժշտական փոքրիկ ընդմիջում Շանթի եթերում։ Երևի խենթեմ ես հիմա, երևի խենթեմ ես հիմա, ախ ինձ ներիր, որ խենթեմ ես, գիշխև կատակ, մի աղջնակ, մի ծաղրածու, որ ողջ հոգով, սիրում է քեզ ու կսիրի, ախ ինձ ներիր, որ խենթեմ ես, ախ ինձ ներիր, որ խենթեմ ես, ոչ խենթանոց քեզ չուղարկեն իմ պատճառով, գժիս կողքին խենթ կդառնաս ու ինքդ քեզ կհասկանաս, որ երևի խենթեմ հիմա, որ սիրեցի, այն ինչ չկա, ես հասկացա, որ կգժվեմ ու խենթի պես գիշ կդառնամ քեզ սիրելուց, քեզ տրվելուց, նվիրվելուց, մտածելուց, ես գիշ միշտ կամ ու կմնամ, հավերժ քեզնով ու առանց քեզ, արդյոք ինձ ստիպեց գրել հենց այս պահին այն ինչ որ կար, իսկ ինչ չկար դուրս տվել իմ սերան հաս, շնորհակալ եմ քեզ իմ ուսաս, իմ սկիզբ եւ վերջ անվերջություն, շնորհակալ եմ քեզ իմ ուսաս, եք չծնվեք հույսեր հավատ, դուք խաբում եք ինձ անընդհատ, միթե սրան էի արժանի, ավելին էր քան սպասում էի, դեր համար կսպասեցիք, ցավացեր, եք չծնվեք, եք չծնվեք, եք չծնվեք, թե չէ մի օր ինձ կսպանեք, երևի խնդրեմ ես հիմա, երևի խնդրեմ ես հիմա, երևի խնդրեմ ես հիմա, որ սիրեցի այն ինչ չկա, սխալն դալիլակիլը, երդ չի ես եմ աղենա, պրեմիերային որպես հեղինակ մասնակցեմ խեղճերեք, կատված կստանա։ Երգում ենք մի շատ գեղեցիկ ստեղծագործություն Հանճարեղ հայ կոմպոզիտորի կողմից, երգում ենք Արնո Բաբաջանյանի Սիրո կամուրջներ երգը։ Շատ ուրախ եմ, որ հայերեն են երգում, ամեն մի հայերեն համերգի հետ ուրախ եմ, որովհետև ինչքան կարելի է երգել անգլերեն Հայաստանում։ Կանգնեցնեք իր ճամփությունը, երկիծվող կամուրջի մոտ։ Փորձելու ենք էքսպերիմենտ անել կրկին անգամ։ Հովոն հայերեն լեզվով, գրական հայերենով ռեփ կկարդա։ Բայց կժպտա շուտով լուսա։ Գիշերը մոտ, գիշերը ծուր, գիշերը անձրևոտ, կանգնեցնում եք իր երջանկություն բացվող կամուրջի մոտ։ Փորձելու ենք նոր բառեր գրել, սակայն օգտվելով երգի տեքստի հիմքից։ Իհարկե վոկալային հատվածը հաղթահարելուց հետո միայն։ Ձենով երգի նորմալ։ Չեմ կարծում։ Մի 5 օր ռոկից հետո ձենս կտրված է, բայց իհարկե ամեն ինչ անելու ենք, որ ներսի մաքսիմալիստը բավարարված լինի։ Սիրո ճամփին
շնորհավորությունով կամ։ Մերսի ջան։ Շնորհավորություն։ Մերսի ջան։ Վեսել բարձրանում։ Չորրորդ համերգի թեման հայ հեղինակն է, երգում ենք Էլվինա Մակարյանի Մայրամուտ երգը։ Երգը շատ սիրել եմ, ծանոթ եմ եղել ու ընդհանրապես Էլվինա Մակարյանին եմ շատ սիրում, նաև լսել եմ մեր Նարեի կատարումը, էլի շատ լավ կատարում։ Հիվանդա Քրիստինան հələ չենք հասկանում, ստացվում է թե ոչ։ Լավ երգ, դրական լիցքեր կարևորը տվող ու նաև ինձ համար երգի մեջ կա շատ մեծ թախիծ, շատ, բայց կարևորը վերջում հուսադրող ու լավատես է ավարտվում, որ արեգակ դու պիտի ծագես, քո վաղվա օրը նորից գալու է։ Ես շատ կաղում ես, այնքան ինչքան որ պետք է, ինչ կտրես։ Այս երգը Գևորին է նվիրում։ Bia, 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 bia. Kimeka. Ինչ ամեն է, ինչ ես շանում, այդի։ Ես շատ բորացող։ Ես եւ Կիմը ընտրել ենք Հուսո առագաստ երգը, որի երաժշտությունը գրել է Էդվարդ Սորիկյանը, իսկ բառերը գրել է Արմեն Մովսիսյանը։ Մի երգ, որ ես փորձեցի յուրովի ներկայացնել X Factor պրոյեկտի շրջանակներում։ Վերսուք ես էդ սրտերը մեր լեռներից խաղաղ խովեր։ Վերնագիրն ինքնին հուշում է Հուսո առագաստ, Հույսի առագաստ, կարծում եմ ես դա կապում եմ թե մեր պատմության հետ, հա, ծովից ծով Հայաստան է եղել եւ հիմա մենք չունենք մեր ծովը, բայց մեր առագաստին առաջ ենք տանում դեպի ծովը։ Շատ զգացմունքային երգ, որտեղ պետք չի ցույց տալ ինչ-որ վոկալային տվյալներ, չէ, ուղղակի զգացմունք, էմոցիա, որը պետք է տալ, իսկ Անահիտի մոտ փորձերի ժամանակ ես կրկին ու կրկին համոզում եմ, որ դա ամենայն դեպս շատ լավ է ստացվում։ Այսօր քանի որ կիրակ էր մեր փորձը դրվել եւ ես ի վերջո տանմայր եմ 3 երեխատեր, ես չէի կարող նրանց միայնակ թողնել տանը, մենք եկել ենք միասին փորձի, որ իմ երեխեքը ներկա լինեն, տեսնեն թե մաման ինչով է զբաղված ամբողջ օրը։ Նախ ուրախ եմ, որ այս 4-րդ, 5-րդ գալա համերգը հայկական երգեր են ընջելու։ Երգելու ենք Ռոբերտ Ամիրխանյանի ամենասիրելի երգերից մեկը։ Կարմիր ծաղիկ Գարունի հիասքանչ երգ, հիասքանչ խոսքեր։ Մովսեսի մոտ շատ լավ է ստացվում, ըստիս։ Նարե Գևորքյանը ինձ շատ է օգնում։ Թե երկեցողության, թե աշխատելու, թե մի խոսքով 90% գործը Նարեն անում։ Մովսեսը երգը երգում է մաքուր ձայնով, չնայած ես չէի ուզենա, որ փոխեր ձայնը կոնկրետ երգի մեջ, որովհետև այդ խռպոտ ձայնը շատ գեղեցիկ է լսվում երգի մեջ։ Դեռ պարապում ենք ամեն դեպքում, որպեսզի այդ խռպոտությունը չկորի։ Սխալ եք երգում։ Ես թվում է ստացված տարբերվող համերգ կլինի։ Այսօր այսքանը։ Կհանդիպենք հաջորդ օրագրում շաբաթ օրը ժամը 17:50-ին։ Առայժմ